Ստացեք 1900-ից 5900 դրամ հատուկ գին 200 անուն սալիկի համար Մեկ ամսով կանանավորվել է ազգային ժողովի նախկին պատգամավոր Արագած Ախոյանը։ Քնչական կոմիտեի փոխանցմամբ նա հունիսի 8-ին իր էջում հնչեցրել է բռնություն գործադրելու հրապարակային կոչեր։ Նոյեմբերի 6-ին Ախոյանը ձերբակալվել է եւ նրան ներկայացվել է մեղադրանք։ Մարտի 1-ին Չերյոմուխա 7 գիր առած ոստիկանների նկատմամբ հետապնդումը դադարեցնելու որոշումը բողոքարկվել է։ Տուժողների ներկայացուցիչները բողոքում են դատախազության որոշումից։ Հատուկ միջոցի կիրառման հետևանքով 15 տարի առաջ ցույցի 3 մասնակից էր սպանվել։ Դատախազն ավելի վաղ Տիգրան Խաչատրյանի, Գոր Քլոյանի եւ Արմեն Ֆարմանյանի ծնողներին նամակով տեղեկացրել էր, որ հանցանքի վաղեմության ժամկետն անցել է, ուստի գործն առանց դատարան գնալու փակվել է։ Հնչական կոմիտեի փոխանցմամբ երիտասարդը վարձակալելու պատրվակով ապօրինի մուտք է գործել Երևան քաղաքի տարբեր վարչական շրջաներում գտնվող 9 բնակարան, հափշտակել գումար եւ այլ իրեր։ Նա նաեւ հափշտակել է Երևան քաղաքի տարբեր վարչական շրջանների մի շարք փողոցներում կայանված 35 ավտոմեքենայի հայլիները։ Քաղաքացիներին պատճառված վնասի չափը կազմում է ընդհանուր 15 միլիոն դրամ։ Քննության բացահայտվել է նաեւ հիշյալ երիտասարդի կողմից կատարված խարդախության դեպքեր։ Նախաքննությունն ավարտվել է։ Ոստիկանության Զվարթնոց օթանավակայանի գծային բաժնի քրեական հետախույզները նոյեմբերի 6-ին օթանավակայանում հայտնաբերել ողության կասկածանքով ձերբակալել եւ գծային բաժին են տարել 31-ամյա մի օտարերկրացու։ Նա օթանավակայանի ժամանման սրահի նստարանի վրայից գողացել է 52-ամյա քաղաքացու դրամապանակը, որի մեջ եղել է անձնագիր 4075 եվրո, 36 դոլար եւ այլ իրեր։ Նոյեմբերի 1-ին վիճաբանություն եւ ծեծկրտուք է տեղի ունեցել Երևանում։ Արաբգիր վարչական շրջանի Խաչատրյան եւ Հակոբյան փողոցների խաչմերուկում գտնվող Ֆլեշ բենզալցակայանում ծեծկրտուք է տեղի ունեցել, ինչի հետևանքով մեկ հոգի տեղափոխվել է հիվանդանոց։ Այդ օրը ժամը 15:20-ի սահմաններում նշված բենզալցակայանը ժամանել անհայտ մի քաղաքացի, որը ցանկացել է բենզին լիցքավորել, որի ժամանակ նրա եւ աշխատակցի միջև վիճաբանություն է տեղի ունեցել, որն այնուհետև վերածվել է ծեծկրտուքի։ Հունաստանի քաղաքացի 25-ամյա Տերիադասը ներկայացել է ոստիկանություն ձերբակալվել։ Նոյեմբերի 2-ի գիշերը Գյումրի բժշկական կենտրոն բուժօգնության են դիմել Արապի գյուղի 46-ամյա եւ 25-ամյա երկու բնակիչ։ Պարզվել է, որ կեսգիշերին Գյումրիի Ղարսի խճուղու գիշերային ակումբում տեղի ունեցած վիճաբանության ժամանակ հիվանդանոց տեղափոխված հորն ու որդուն դանակահարել է գյումրեցի 34-ամյա տղամարդը։ Նրան ձերբակալել են։ Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության քաղաքացիական դատարանը վարույթ է ընդունել ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի հայցադիմումն ընդդեմ պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Աննա Մկրտչյանի վիրավորանքի համար ներողություն խնդրելու եւ փոխհատուցում վճարելու պահանջների մասին։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի, Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն եւ Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական առաջին բաժնում քննվող քրեական վարույթի շրջանակներում որոնվում է տեսագրության մեջ պատկերված անձը։ Քրեական վարույթով բազմակողմանի օբյեկտիվ եւ լրիվ քննություն ապահովելու նպատակով միջոցներ են ձեռնարկվում տվյալ անձին հայտնաբերելու ուղղությամբ։ Խնդրում ենք նշված անձին ներկայանալ վարույթն իրականացնող մարմնին կամ ովքեր ճանաչում են նրան, որևէ տեղեկություն ունեն նրա ինքնության կամ տվելու վայրի մասին հայտնեն Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի, Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն եւ Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական առաջին բաժին։ Ոստիկանության Աշոտսկի բաժնի եւ Բավրայի սահմանային վերահսկողության բաժնի ծառայողների համատեղ ձեռնարկած միջոցառումների շնորհիվ նոյեմբերի 1-ին Բավրայի սահմանային վերահսկողության անցակետում հայտնաբերվել ձերբակալվել եւ Աշոտսկի բաժինը տեղափոխվել 51-ամյա մի տղամարդ, որը 2010 թվականի օգոստոսի 21-ից Մաշտոցի բաժնի կողմից հետախուզվում էր նախկին քրեական օրենսգրքի 112-րդ եւ 113-րդ հոդվածների մեղադրանքներով դիտավորությամբ առողջությանը ծանր եւ միջին ծանրության վնաս պատճառել է։ 2010 թվականի օգոստոսի 9-ին Մայրաքաղաքի Էստոնական փողոցում անձնական հարցերի շուրջ ցակած վիճաբանության ժամանակ 51-ամյա տղամարդը ձեռքերով ու ոտքերով խփել էր 56-ամյա համակարգացուն, ապա դանակահարել էր նրան։ Տուժածը բուժօգնության տեղափոխվելուց հետո հիվանդանոցում մահացել էր։ 51-ամյա տղամարդը կալանավորվել է, հանգամանքները պարզվում են։
Հոկտեմբերի 26-ին ոստիկանության ամփոփագրում տեղ գտավ մի հաղորդագրություն։ Նախորդ օրը ժամը 20-ից հոկտեմբերի 26-ի ժամը 15-ը ժամանակահատվածում անհայտանձը Սունդուկյան փողոցի կիսակառույց շինությունից գողացել էր շինարարական գործիքներ։ Արաբկիրի քնչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ։ Արաբկիրի քրեական հետախույզներն անմիջապես ձեռնարկեցին անհրաժեշտ օպերատիվ միջոցառումներ։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ստացված օպերատիվ տվյալներն իրացնելիս պարզվել է, որ նշված հանցագործությունը կատարել է Ավան վարչական շրջանի 37-ամյա մի բնակիչ, ով հոկտեմբերի 28-ի առավոտյան հայտնաբերվել գողություն կատարելու անմիջականորեն ծագած հիմնավոր կասկածի առկայության հիմքով ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության Արաբկիրի բաժին։ Տղամարդը ներկայացվել է նախաքննական մարմին և տվել խոստովանական ցուցմունք։ Դեպքի վայրի զնությամբ գողոնը հայտնաբերվել է, հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության կապանի բաժնի համայնքային ոստիկանները նոյեմբերի 2-ին ժամը 19:30-ի սահմաններում կատարած շրջայցի ժամանակ Ագարակ բնակավայրի վարչական տարածքում կանգնեցրել են ԳԱԶ 66 մագնիչի առանց հաշվառման համարանիշի մի մեքենա, որի թափքում հայտնաբերվել է շուրջ 7 խոհանարդ մետր փայտանյութ։ 64-ամյա վարորդը փայտանյութի ձեռքբերման օրինականությունը հաստատող փաստաթուղթ չի ներկայացրել։ Ձեռնարկված միջոցառումների շնորհիվ պարզվել է, որ Ագարակ բնակավայրի հարակից անտառից ապոյնի ծառայատումը կատարել էր ագարակցի 38-ամյա տղամարդը։ ԳԱԶ 66-ը տեղափոխվել է ոստիկանության կապանի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ 38-ամյա տղամարդը ներկայացվել է կապանի բաժին։ ԿԱԶՄՎԱԾ փաստաթղթերն ուղարկվել են Սյունիքի մարզային քնչական վարչություն։ Նոյեմբերի 2-ին ոստիկանության Արմավիրի բաժնի համայնքային ոստիկանները տեղեկություններ էին ստացել, որ Նալբանդյան գյուղի 51-ամյա մի բնակիչ տանը կանեպից պատրաստված թմրանյութ է պահում։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակում տղամարդու տանկից օժանդակ շինություններում զնություն է կատարվել։ Հայտնաբերվել են կանեպի չորացված, մանրացված զանգվածներով պլաստիկ տարա և թղթե երկու արկղ։ Հայտնաբերվածի ընդհանուր քաշը մոտ 575 գրամ էր։ Տղամարդը հայտնել է, որ հայտնաբերվածը թմրանյութ է, պատրաստված իր աճեցրած կանեպից։ Նոյեմբերի 2-ին Արմավիրի մարզային քնչական վարչությունում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում զննություն է կատարվել նաև Փշատավան գյուղի 31-ամյա մի բնակչի տանը։ Տարբեր հատվածներում հայտնաբերվել են մոտ 460 գրամ կանեփանման զանգված և մոխրացած հետկերով գլանակ։ Բակից հայտնաբերվել են ծխախոտի փայլատիտեղի մեջ լցված 2.18 գրամ կանեփանման զանգված և մոխրացած հետկերով կաթուցիչ։ Նախասրահի պահարաններից մեկում հայտնաբերվել են ինքնաձիգի 2 փամփուշտ և փամփուշտի 4 գնդակ։ Տղամարդը հայտնել է, որ փամփուշտ բերել է Արցախյան 44-օրյա պատերազմից հետո, իսկ հայտնաբերված զանգվածները թմրանյութ են, որոնց հումբ կանեպն ինքն է աճեցրել։ Հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ոստիկանության Մասիսի բաժնի քրեական հետախույզները գողության վերաբերյալ տեղեկություններն օպերատիվորեն իրացրին։ Ըստ տեղեկությունների, ամիսներ առաջ Մասիսի բանկոմատներից մեկից գումար կանխիկացնելիս 65-ամյա թոշակառու կնոջ ինքնազգացողությունը վատացել էր և չէր կարողացել վերցնել գումարը, ինչից օգտվելով 40-ամյա մի տղամարդ գաղտնի հափշտակել էր 100,000 դրամը։ Տղամարդը նոյեմբերի 2-ին հայտնաբերվել ու ձերբակալվել է, նաև կազմված փաստաթղթերը ներկայացվել են Մասիսի քնչական բաժին։ Հոկտեմբերի 30-ին Արագածոտի պարեկները Արագածոտն գյուղի Խաչմերուկում ապոյնի թմրանյութ պայելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալելու ոստիկանության աշտարակի բաժին են տեղափոխել Շիրակի մարզի Ջրարատ գյուղի 20 և 28 տարեկան երկու բնակչի, իսկ 28-ամյա երիտասարդի վարած Մերսեդես մագնիշի մեքենան տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Մեքենայի բեռնախցիկի տուփում հայտնաբերվել է կանեփանման զանգված։ 20-ամյա երիտասարդը հայտնել է, որ այն թմրանյութ է և իրեն է պատկանում։ Նույն օրը Արագածոտնի պարեկները թմրանյութ պայելու և օգտագործելու կասկածանքով աշտարակի Վանի հերոսների փողոցում հայտնաբերել ձերբակալել ու իր վարած Մերսեդես մագնիշի ավտոմեքենայով հանդերձ բաժին են տեղափոխել աշտարակի բնակիչ 54-ամյա մի տղամարդու։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում նոյեմբերի 1-ին զննություն է կատարվել նրա տանը և մեքենայում։ Տնից իրավապահները հայտնաբերել են 400 գրամ, իսկ մեքենայում 10 գրամ կանեփանման զանգված։ Աշտարակցին հայտնել է, որ հայտնաբերվածը թմրանյութ է, կանեփն ինքն է աճեցրել։ Նոյեմբերի 1-ին աշտարակի համայնքային ոստիկաններն ու Արագածոտնի պարեկները ճանապարհային ոստիկանության նախկին անշարժ հենակետի մոտ ապոյնի թմրանյութ պայելու և օգտագործելու կասկածանքով հայտնաբերել ձերբակալել ու իր վարած Մերսեդեսով հանդերձ բաժին են տեղափոխել 25-ամյա մի երիտասարդի։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել է մոխրացած հետկերով կաթուցիչ, իսկ քրեական վարույթի շրջանակում իրականացված զննությամբ մեքենայում հայտնաբերվել է կանեփանման զանգված։
Նոյեմբերի 1-ին Արագածոտնի պարեկները Երևան-Գյումրի ճանապարհին ռուսային անսարքության համար կանգնեցրել են Պարտիզակ գյուղի բնակիչ 29-ամյա երիտասարդի վարած Մերսեդեսը։ Մեքենայից դուրս գալիս երիտասարդը գրպանից թղթե փաթեթ է նետել, ապա ինի թմրանյութ պայլու և օգտագործելու կասկածանքով նա ձերբակալվելու մեքենայով հանդերձ տեղափոխվել է ոստիկանության թալինի բաժին։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակում դեպքի վայրի զնություն է կատարվել։ Հայտնաբերված փաթեթում մարիխուանայի նման ող զանգված կար։ Երիտասարդը հայտնել է, որ այն թմրանյութ է։ Դեպքերի արդիվ կազմված փաստաթղթերն ուղարկվել են Արագածոտնի մարզային քնչական վարչություն, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Հոկտեմբերի 30-ից նոյեմբերի 6-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4634 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 145 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 171, առանց վարորդական իրավունքի վկայականի 254 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համանիշի հետ կապված 39, չամրակապված վարելու 183, գերձայնային ազդենշաններով կամ փարոսիկներով երթևեկելու 1, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 327, հեռախոսից օգտվելու 155, հետյոտի որ սահմանված վայրով անցնելու 103 իրավախախտումներ, 115 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 174-ը տեխնիկական զննություն չանցած, 127-ը արտաքին լուսային սարքերի անսարքության, որից 14-ը բեռնատարներ, 823-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 98 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 13190 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 265 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 147, առանց վարորդական իրավունքի վկայականի 794 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարիչի հետ կապված 80, չամրակապված վարելու 1750, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 209, հեռախոսից օգտվելու 371 իրավախախտ տումներ, 424 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 2089 տեխնիկական զննություն չանցած, 1571-ը արտաքին լուսային սարքերի անսարքության, որից 98-ը բեռնատարներ, 744-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 78 անձ։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 83 դեպք, անցած 1 օրում արձանագրվել է 21 պատահար, 1 մարդ զոհվել է, 33-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։